դուք հանդիսանում եք մի կառույցի ղեկավար, որ նախկինում հակակոռուպցիոն կոմիտեն հանդիսանալով հատուկ քննչական ծառայության իրավահաջորդը կամ ժառանգորդը նորովի դեմքով եւ նոր փաթեթով ստեղծվեց, որովհետեւ մեկ այլ պարագայում հատուկ քննչական ծառայությունը չուներ օպերատիվ ծառայություններ, տնտեսություն, ես չեմ խոսելու կադրային համալրման մասին։ Բայց ես ուզում եմ, որպեսզի դուք նոր եք նշանակվել, բայց ձեր նշանակման պայից սկսած հաստատ ուսումնասիրել եք բավականին շատ գործեր, եւ ես կուզեի, որ մեզ որպես օրինակ լավագույն, այսպես բացահայտված գործ ներկայացնեք, որտեղ թվեր 200-ից 300-ից այնտեղ մի հատ լավ գործ ներկայացրեք, որ հասարակության ակնկալիքներն էլ տեսանելի լինի այս կառույցից, որտեղ այս կառույցը շատ կարևոր է այն առումով, որ հասարակության մոտ կան ակնկալիքներ օր առաջ տեսնել բացահայտված այնպիսի գործեր, որ վստահությունը եւ ակնկալիքները արդարացված կլինեն։ Մեկ օրինակ, ձեր տեսակետից, ինչ որ հասցրել եք ուսումնասիրեք բացահայտված գործերից կամ որովհետեւ գիտեմ, որ բացահայտված շատ գործեր չի հանրայնացվել եւ դա գուցե եւ ճիշտ է, բայց մի օրինակով հանրայնացրեք, որպեսզի մենք էլ ողջորվենք, որ վաղը այդ օրինակը կդառնա գրավիչ մեկ այլ գործերի բացահայտման եւ հետեւից եկող կանխարգելիչ նշանակություն կունենա կանխարգելելով նման բնույթի հանցագործությունների դեմ պայքարը։ Եվ հաջորդ հարցը, այդ թվերի մեջ որ ասացիք, խարդախության մեծ ծավալի գործեր ինչքան ունենք, որտեղ խարդախներն էլ զարգացել են եւ նրանք արդեն փոքր խարդախություններով չեն բավարարվում։ Եվ ինչ արդյունքներ ունենք արձանագրած եւ մեկ հարց եւս ինչքանով է համալրված օպերատիվ ծառայությունը ժամանակակից տեխնիկական միջոցներով, որտեղ մեր իշխանության սկզբունքը եղել է ամեն ինչի լավը, լավ կադրեր, լավ տեխնիկա, ուսուցում, այս պայդրությամբ համակարգը ինչպես կգնահատեք, որտեղ դուք հիմա ղեկավարում եք մի համակարգ, որը ճանապարհ է անցել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Քոչարյան, սկսեմ վերջից հակակոռուպցիոն կոմիտեի օպերատիվ հետախուզական ստորաբաժանումը բավարար չափով հագեցված է տեխնիկական միջոցներով, այդ թվում նաև համապատասխան ծրագրային ապահովումներով, սակայն դուք գիտեք, որ այդ տեխնիկական հագեցվածությունը կամ ծրագրային ապահովումները անդադար թարմացնելու եւ զարգացնելու կարիք ունեն տեխնիկայի զարգացմանը համահունչ։ Եվ այդ առումով հակակոռուպցիոն կոմիտեն մեծ աշխատանքներ է տանում նաև միջազգային գործընկերների հետ, որպեսզի կատարելագործենք մեր մոտ ունեցած տեխնիկական միջոցները, դրանք համալրենք նորերով, նոր ծրագրեր ձեռք բերենք, որոնք թույլ կտան արդյունավետ պայքարել, հայտնաբերել հնարավոր կոռուպցիոն հանցագործությունները, դրանք բացահայտել եւ նախականխել։ Ինչ վերաբերում է բացահայտված հանցագործությունների դեպքերին, հակակոռուպցիոն կոմիտեի, նշեմ, որ մեր հաղորդման մեջ նշվել են մոտ 10 բացահայտված հակակոռուպցիոն կոմիտեի կողմից բացահայտված հանցագործությունների դեպքեր, տրվել է դրանց նկարագիրը եւ այս դեպքերով նախաքննությունն ավարտվել է, ուղարկվել են դատարան համապատասխան դատաքննության։ Ես չեմ կարող այս բանին առանձնացնել կոնկրետ դեպք եւ այդ դեպքով խոսել, որը հանրությանը հայտնի չէ։ Ես կարող եմ միայն խոսել ավարտված քերական վարույթներով, օրինակ վերջին ժամանակահատվածում նաեւ մենք պաշտոնական հաղորդագրություն տարածեցինք Կենտրոն համայնքի նախկին ղեկավար Երևանի քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի կողմից կատարվող պաշտոնական լիազորությունների չարաշահման եւ փողերի լվացման դեպքով կատարված նախաքննության վերաբերյալ, որով նախաքննությունն ավարտվել է եւ գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, այդ վարույթով ընդհանուր պետությանը եւ համայնքին պատճառված վնասը կազմել է 2 միլիարդ 327 միլիոն դրամ եւ խոսքը 27 անշարժ գույքի ուղղակի վաճառքի կամ նվիրատվության կամ ձևական աջուրդների միջոցով օրինականացման վերաբերյալ է, որպես վերջի շրջանում ավարտված դեպք, կարող եմ այս դեպքը վկայակոչել։ Ունեք արձագանք, պարոն Քոչարյան, համեցեք։ Օրինական խարդախության մասին բան չասեցիք, խարդախության գործերի, բայց արձագանքի ժամանակ կասեք,
Մենք բնապահպանության նախարար ունենք, որը փախավ եւ նրա հետ կապված ինչ որ գործ քննվում է Հարությունյան ազգանունով։ Մեծ այդպիսի թեմա կա, ինչ որ ինֆորմացիա ունեք։ Չեմ լսում։ Հարությունյան, Հարություն։ բնապահպանության նախկին նախարար։ Նրանով կար քրեական գործ, հատուկ քննչական ծառայությունում, դա ինչ որ շարունակություն ունեցավ, թե չէ, որտեղ ինքը հետախուզման մեջ է, աշխատանք տարվում են մեր օպերատիվ ծառայությունների կողմից, որ հայտնաբերեն եւ հրավիրեն Հայաստան, որպեսզի գա պատասխանի մեր քննիչների, կառույցի քննիչների հարցերին, կոնկրետ քրեական գործով։ Ինչ որ ինֆորմացիա կա, թե չկա։ Շատ լավ, նախ խարդախությունների մասով ասեմ, որ հակակոռուպցիոն կոմիտեում խարդախության դեպքերը ըստ վիճակագրության ավելի քիչ են, քան ընդհանուր հափշտակությունների, յուրացումների կամ վատումների դեպքերը։ Ես որ նկարագրեցի հափշտակություններ, դրանց մեջ հատկապես մեծ թիվ են կազմում պաշտոնատար անձանց կողմից կատարված յուրացումները եւ վատումները։ Խարդախությունների դեպքերը համեմատաբար քիչ ծավալ են կազմում եւ այս մասով հիմնական վարույթների թիվը քննվող վարույթները գտնվում են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում, կներեք, քննչական կոմիտեում են քննվում։ Իսկ հետախուզվողների մասով համապատասխան իրավասու մարմինների կողմից վստահաբար կարող եմ ասել, որ ձեռնարկվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որպեսզի յուրաքանչյուր հետախուզվող հայտնաբերվի եւ ներկայացվի վարույթ իրականացնող մարմնին։ Այսինքն չկոնկրետացնեմ անձանց մասով, բայց կարող եմ վստահեցնել, որ թե նախաքննական մարմինը իր հանձնարարություններով եւ համապատասխան կրություններով եւ թե իրավասու ստորաբաժանումով զբաղվում է անձանց հետախուզումով եւ նրանց հայտնաբերել վարույթ իրականացնող մարմին ներկայացնելով ամենօրյա ռեժիմով ձեռնարկվում են այդ միջոցառումները, որպեսզի հայտնաբերվեն նրանցինք։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։